իշխանական լիազորություններով օժտված պատգամավորներին, ուրեմն քննչականը քրեական գործի հարուցումը մերժեց, այն ժամանակ քրեական գործ էր, պատճառաբանելով, որ ատելության խոսքի դեմ պայքարը չպիտի դառնա ընդդիմախոսներին լրացնելու գործիք։ Այո։ Լավ, բայց իշխանական լիազորություններով օժտված այդ անձանց այդ խոսույթը այսօր բերելա հասցրելա մի իրավիճակի, որ ջնդոյի էդոնա նույնը ասում, այլ քպայակա ու չի պատժվում, որ ընդդիմադիր քաղաքական գործչի են դիմակավորված անձինք ծեծում փողոցում, եւ այս համեմատությունը ընդդիմադիրների կողմից որոշակի ուրեմն կտրուկ խոսք ասելու եւ իշխանական լիազորություններով օժտված անձանց կողմից ուրեմն բռնության կամ ատելության խոսք ասելու տարբերությունը դրսևորվում է այստեղ։ Երբ սովորական քաղաքացին տեսնում է, որ եթե ինքը ասի մի դիրքորոշում, որը համահունչ է իշխանական падգամավորի ասած խոսքի հետ, որը նույնիսկ կարող ատելության խոսք լինի բռնության, չի պատժվելու։ Իսկ եթե ընդդիմադիր անձի խոսույթին համահունչ ասի, անպայման պատժվելու է։